սուրճը եւ մարզումները։ Սուրճն օգնում է մարզվողին, թե խանգարում ազատվել կիլոգրամներից եւ ունենալ բարեկազմ արտաքին։ Այսպես ասեմ, օրվա կոֆեինի մակարդակը 400-ից մինչև 600 միլիգրամն է, այսինքն դա մոտավորապես 2-ից 3 սուրճի բաժակ մեծահասակ առողջ մարդու մոտ, որը չի խանգարի մեր օրվա տոնուսին, հղիների մոտ դա այլ թիվ է, մինչև 200 միլիգրամ, մարզումներից առաջ կարող ենք օգտագործել մինչև 150 միլիգրամ, որը կարող է ակտիվացնել մեր ամբողջ օրգանիզմը, չի խանգարի մարզումների որակին։ Ինչպես կարող է կոֆեինը վնասել մարզումներին։ Կարող է ջրազրկում առաջացնել, բարձրացնել կորտիզոլ հորմոնը, քնի որակին խանգարել, որը շատ կարևոր է վերականգնման համար։ Ուրեմն ո՞րն է չափաբաժինը մարզումներից առաջ ընդունելու։ Մինչև 150 միլիգրամ, մարզումից 30 րոպե առաջ բարձրացնում է մարզումների ինտենսիվությունը և էներգիա հաղորդում։